ինչպես դիտեք, Հայաստանը մաս է կազմում Եվրոմիության կողմից նախաձեռնված Արևելյան գործընկերության ծրագրին և այսօր մեր բարի կամեցող, մեր գործընկերները հետևում են Հայաստանում ընթացող այս իրադարձություններին, մեր պայքարին և ոչի շարժմանը, և մենք կարծում եմ, որ մեզ համար շատ կարևոր է այն հանգամանքը, որ վերջերս Կիևում տեղի ունեցած Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի ժամանակ, որում մասնակցում են 250 կազմակերպություն Արևելյան գործընկերության 6 երկրներից և Եվրամիության մի քանի երկրներից, իսկ ընդհանրապես ֆորումը ընդգրկում է շուրջ 1000 կազմակերպություն, ընդունվեց մի բանաձև նվիրված հենց Հայաստանում սահմանադրական փոփոխությունների այս գործընթացին, որը կարծում եմ պետք է հետարտություն ներկայացնի թե մեզ, թե այն միջազգային կազմակերպությունների համար, որոնք այսօր հետևում են այս գործընթացին։ Բանաձևն ընդունվել է միաձայն, և ես այն կընթերցեմ ձեզ այն կարճը 1G շրջանակներում և կարծում եմ ձեզ կհետարկրի։ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի թիվ 9 բանաձևը Հայաստանի Հանրապետությունում սահմանադրության փոփոխությունների գործընթացի վերաբերյալ։ Մենք Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Կիևում ընթացող 7-րդ տարեկան համաժողովի մասնակիցներս, կիսելով Հայաստանի քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմի մեր գործընկերների մտահոգությունը, հայտարարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող սահմանադրական փոփոխությունների գործընթացը չի համապատասխանում ժողովրդավարության չափանիշներին և անընդունելի է ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային հանրության համար։ Մեզ մտահոգում է, որ Սահմանադրության նախագծի մշակման և դրա վերաբերյալ հանրաքվեի անցկացման քարոշության գործընթացը, ներառյալ իրազեկման համար հավասար հնարավորությունների ապահովման և ընտրացուցակների կազման աշխատանքները, իրականացվում են բազմաթիվ խախտումներով և արդեն իսկ անվստահություն են ձևավորում Սահմանադրության հանրաքվեի վերջնական արդյունքների նկատմամբ։ Հիշեցնում ենք, որ Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմը միջազգային հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ Հայաստանի իշխանությունների նախաձեռնած սահմանադրական փոփոխությունների գործընթացը և դրա վերաբերյալ հանրաքվեի անցկացումը ժամանակավրեպ են և բխում են ոչ թե հասարակության և պետության շահերից, այլ բացառապես առկա քաղաքական կոնյուկտուրայից։ Մենք անընդունելի ենք համարում իշխող կուսակցության կողմից հանրային ռեսուրսները միակողմանի քարոշության և իշխանության վերարտադրման շահերին ծառայեցնելու պրակտիկան։ Մենք ահազանգում ենք, որ Հայաստանի Սահմանադրության փոփոխությունների նախագծում պատշաճ կերպով սահմանված չեն մարդու իրավունքներին և հիմնարար ազատություններին, տեղական ինքնակառավարմանը, շրջակա միջավայրի պահպանությանն ու վերականգնմանը, բնական պաշարների ողջամիտ օգտագործմանը և ոլորտային խնդիրների վերաբերող բազմաթիվ այլ դրույթներ։ Ահազանգում ենք, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների առկա գործընթացը խախտում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների որոշումների կայացման մասնակցության իրավունքը, և պետք է անընդունելի համարվի բոլոր այն կազմակերպությունների և կառույցների կողմից, որոնք ունեն մարդու իրավունքների պաշտպանության և ժողովրդավարության տարածման առաքելություն։ 21 նոյեմբերի 2015 թվական Կիև, Ուկրաինա։ Հատկանշական է, որ այս փաստաթուղթը, այս բանաձևը ընդունվել է մի երկրի մայրաքաղաքում, Ուկրաինայի մայրաքաղաքում, որի հերոսական ժողովուրդը վերջերս տակավին վրընդեց իր բռնակալին, հաղթահարեց իր կեղեքիչների ռեժիմը, մաքարելով ձմեռային սառնամանիքին և անցնելով բոլոր դժվարությունների միջով։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ոչնչով պակաս չէ Ուկրաինայի ժողովրդից, և մենք վաղ թե ուշ հասնելու ենք նմանապես հաղթանակի, որովհետև մեր պայքարը հանուն ազատության է և հանուն մեր արժեքների։ Շնորհակալություն։